Արմատով արտահայտությունը պետք է ներկայացնենք ռացիոնալ ցուցիչով աստիճանի տեսքով եւ պարզեցնենք։ Ահա այն։ Սկսենք հերթով պարզեցնելը։ Նախ ունենք 1 ընդհանուր արմատ, 4 արմատ։ Դա կվերածենք ռացիոնալ ցուցիչի։ Ինչպես։ Եթե ունենք 4 աստիճանի արմատ, ինչ որ թիվ, օրինակ x, եւ 4-ի փոխարեն այստեղ կարող ենք ունենալ ցանկացած թիվ, ապա դա հավասար է, որպես հիմք կգրենք x-ը արմատի տակ եղած արտահայտությունը, իսկ որպես ցուցիչ այս թվի 4-ի հակադարձը կգրենք 1/4։ Ուրեմն այստեղ էլ կգրենք 5a 4 աստիճան անգամ b 12 աստիճան հակագծի մեջ բարձրացրած 1/4 աստիճանով 1/4։ Հիմա վերածեցինք ռացիոնալ ցուցիչով աստիճանի, պետք է պարզեցնենք։ Հերթով արտադրիչները 5-ը a-ի 4 աստիճանը եւ b-ի 12 աստիճանը կբարձրացնենք 1/4 աստիճանով։ Եկեք տարբեր գույներով գրենք։ Առաջինը 5-ի 1/4 աստիճան, հաջորդը a-ի 4 աստիճանի, a-ի 4 աստիճանի 1/4 աստիճան, 1/4, եւ b-ի 12 աստիճանի, 12 աստիճանի 1/4 աստիճան, 1/4։ Հիմա ինչ անենք։ 5-ի 1/4 աստիճան։ Սա կարող ենք հենց այսպես էլ թողնել կամ արմատի տեսքով գրել։ 4 արմատ 5։ Ինչ է նշանակում 1/4 աստիճան։ Այսինքն այն թիվը, որը 4 անգամ ինքներնով բազմապատկելով կստանանք 5։ Քանի որ 5-ը պարզ թիվ է եւ նման ամբողջ թիվ չկա, որ 4 անգամ իրենով բազմապատկելով կստանանք 5, կարող ենք կամ սա հենց այսպես թողնել, կամ էլ նորից գրել այս տեսքով։ 4 արմատ 5։ Ինչպես կուզեք։ Ես կնախընտրեմ գրել արմատի տեսքով։ Գրենք 4 արմատ 5։ Անցնենք այն։ Ունենք a-ի 4 աստիճանի 1/4 աստիճան։ Նման դեպքերում, երբ կրկնակի ցուցիչ ունենք, այսինքն ինչ որ ցուցիչով արտահայտությունը բարձրացրած է այդ ցուցիչով, պետք է ցուցիչները բազմապատկենք։ 4 անգամ 1/4-ը հավասար է 1-ի, այսինքն ունենք հենց a, a-ի 1 աստիճան։ Եվ անցնենք b-ին։ Գրքին ցուցիչները բազմապատկում ենք, 12 անգամ 1/4-ը հավասար է 12/4, այսինքն 3 կգրենք b-ի 3 աստիճան։ Ահա մեր վերջնական պատասխանը։ Սա կարող ենք գրել նաև այս տեսքով։ Հավասար է։ Հիմնականում սկզբում գրում ենք ազատ անդամ, այնուհետև փոփոխականները, բայց քանի որ ես ներկայացրել եմ արմատի տեսքով, ավելի կոկիկ կլինի արմատը գրել վերջում։ Գրենք a անգամ b-ի 3 աստիճան անգամ 4 արմատ 5։ Այսպես։ a անգամ b-ի 3 աստիճան անգամ 4 արմատ 5։ Այսպես։ Ընդգծեմ։ Վերջ։